Արդեն կաղավնո ներքին սուսը բերձորը արդեն դատարկվեցին, բնակիչները լքում են քաղաքը, գյուղերը, ըստ ձեզ ինչու հասավ այս վիճակին, արդյոք Լաչինի միջազգային տրանսպորտային ճանապարհը նոր ճանապարհի կառուցման դեպքում հնարավոր չէր այլ տարբերակով հասնել դրան? Գիտեք ինչի հասավ այս վիճակին, որովհետև մենք 30 տարվա մեջ չլրջացան, չիմաստացան, արդար չապրեցինք։ Եթե մենք արդար ապրեինք, կարող էինք իմաստանալ, հասկանում եք։ Դրա համար մենք ապրել չարեցինք, թողեցինք ամեն ինչը բախտի կմաղուճիկին, մարդիկ էլ օգտվել էին այդ ամեն ինչից, սարկեցին մի իրավիճակ, երբ որ եկան Նիկոլ Փաշինյանը, որը եւ սկսեց արագ արագ հասնել այն ամենը, ինչի մենք այրան գնով, տանջանքներով ազատագրել էինք։ Իսկ այսօր մենք հնարավորություններ չունենք ոչ մի քայլ անելու, քանի որ մենք 1-2 թվականին չկար իշխանություն, մենք մեր միջոցներով գնում էինք, հասնում էինք, Արցախի սատար էինք կանգնում, այսօր այդ մենք հնարավորությունը չունենք, որտեղ այնտեղ ռուսական բանակն է կանգնած, այստեղ հայկական բանակն է կանգնած, հայկական ծառայությունները, որոնց մեծամասնությունը ծառայում են ադրբեջանցիներին, դրա համար այսօր այնպիսի օրացական վիճակ է, որ միայն հրաշքը կարող է փրկել մեր երկիրը։ Այսինքն այս իրավիճակից երկը ինչպես եք տեսնում, ինչ պետք է անել, ինչ քայլեր պետք է անել, երկու խոշոր շարժումներ եղան, որոնք չհասան Նիկոլ Փաշինյանի հրաժարականին, ինչ պետք է անել։ Ես կարծում եմ, որ պարտադիր կերպով պետք է ըմբոստ ոգի, ըմբոստներին ոտքի հանել, հայ ժողովրդի ըմբոստներին, թե գուցե այդ ըմբոստները մի տեղ սխալվեն կամ ավել քայլ անեն, չէ՞, դա իրական նշանակություն չունի, որովհետև այսօր մեր հայինիկը օրհասական վիճակի մեջ է, այդ ըմբոստների միջոցով կարելի է անպայման կազմակերպել պայքար, ով որ վայրը հաճումը տեղը նստացնել, ով լավ չի պահում հրաժարականը պահանջել, ով ձեր վրա ասենք ուժ գործադրել չեմ ասում, զենքո, ֆիզիկապես, այո, ականդնդ ական, որովհետև այսօր մենք ժամանակ չունենք սպասելու, եթե մենք վաղը միսօր եւ Արցախը եւ Հայաստանը տանուլ տանք ու թափառական դառանք ամբողջ աշխարհում, ոչ մեկ մեզ չի խնդրի, մեզ չի խղճալու, հասկանում եք, բայց եթե մենք կարողանանք ազատագրել Արցախը, Հայաստանը ամուր պահել, հաղթող լինել, այդ ժամանակ մեզ պաշտպանելու են, մեզ գովերգելու են, դրա համար մենք պետք է որոշենք, որ մի հայն է ուզում ապրել ստրուկ, որ մի հայն ուզում է ապրել ազատ, Ջրբաժանի ժամանակն է եկել։ Այսօր եկել եմ, տեսնեմ մարդիկ հրավերել են, եկել եմ ընդհանրապես, նրանք ինչ են խոսում։ Տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակմանը զուգահեռ նաև հայ-թուրքական, հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման բանակցություններ են ընթանում։ Ըստ ձեզ ինչքան են սրանք իրար փոխ կապակցված և ինչ սպասել, Հայաստանին ինչ է սպասում այս բանակցությունների ընթացքում։ Ես կարծում եմ, որ այդ բանակցությունների ընթացքում, եթե այդպես շարունակական լինի, մենք Հայաստանն ենք կորցնելու, Զանգեզուրն ենք կորցնելու, և ինչ գիտեք, եթե մի հատ խելագար կարող է որոշում կանգնացնել, ասի Ալիևի արձանը բերեք կանգնացնենք Հայաստանում, և նրա բարեմաստությունները համբերեն, մարդիկ իշխանապետ Ադրբեջանը պարտադրում է, եթե վախենում է, պետք է դրան գնա, եթե տղամարդը պետք է հայինիկը պաշտպանի, եթե հայինիկը չի կարողանում պաշտպանի, մենք ոչ մեկին նվեր չունենք հայինիկ տալու։ Շնորհակալություն։